Վեհապար Հայրապետը մոտեցել է պետական հարավարտական միջոցառման վայր, ընդ որում հրավեր չի ունեցել, մենք էլ տեղեկություն չենք ունեցել, որ նա ակնկալում է հրավեր։ Ոստիկանությունը պարզապես փորձել է ճշտել, թե արդյոք Վեհապար Հայրապետը եկել է իր քաղաքական կողմնակիցների եւ իր կողմից ղեկավարվող շարժման նախաձեռնած խոչընդոտող եւ սադրող գործողությունները շարունակելու, թե այլ նպատակա դրմամբ, եւ գիտեք պայմանավորվել են, եթե պիտի տենց աշխատենք, հարգելի գործընկերներ, ես շնորհակալություն կհայտնեմ եւ կգնամ, կամ նորմալ աշխատում են, կամ չենք աշխատում, եւ երբ որ ստացել են հավաստիացումներ, որ այցը ունի միայն արարողակարգային նպատակ, ապահովել է Վեհապար Հայրապետի մուտքը Սարդարապատի հուշահամալիրի պետական արարողակարգային միջոցառման տարածք։ Այսինքն, եթե Բագրատ Սրբազյանի շարժմանը չէր մասնակցում Վեհապարը, այս խնդիրը որևէ շարժման մասնակցել չմասնակցելու մեջ չէ, Հայաստանի ցանկացած քաղաքացի ունի իրավունք եւ ազատություն մասնակցելու կամ չմասնակցելու որևէ շարժման։ Խոսքը սրա մասին է, նպատակը պետական արարողակարգային միջոցառմանը խոչընդոտելն է, թե ոչ, երբ որ պարզվել է եւ հավաստիացում եւ երաշխիքներ են եղել, որ ոչ, որովհետեւ էլի եմ ասում, նրա կողմից ղեկավարվող շարժումը դրանից առաջ արել էր խոչընդոտնելուն միտված, կամ եթե ոչ միտված, առնվազն այդպիսի խոչընդոտներ ստեղծելու պայմաններ ձևավորող գործընթաց է տարել ամբողջ պատմությունը։